Սիրելի մայրիներ, կանայք, քույրեր, արսնացուներ, ես բոլորին եմ ուզում խոսքը սուղեմ, ովքեր ունեն որդի կորցրած, ամուսի, սիրած տղա, եղբայր, պապիկ, ես ինչ-որ հիմա կասեմ, հերթան չեմ ասի, բայց ես ուզում եմ, որ դուք շատ լուրջ վերաբերվեք իմ ասածին, և խնդրում և աղաչում եմ, որ կյանքի կոչեք, հավատացեք, դրանից շատ բան է կախված։ Խոսքս ուղում եմ ոչ թե այս դահլիճում մեր կա, մեր մայրերին, այլ Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետությունում, Արցախի Հանրապետությունում։ Ինչ եմ ես ձեզանից խնդրում, ես ուզում եմ, որ յուրաքանչյուրդ ամեն պահի գիտակցեք, որ դուք Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության կերպարն եք, ձեզանից յուրաքանչյուրը, այլ որ ասում եք Մայր Հայաստան, ձեզանից յուրաքանչյուրը այդ Մայր Հայաստանն է այսօր։ Եվ ես ուզում եմ, որ դուք ձեզ նայեք հայրու մեջ, կողքից նայեք, և տեսնեք թե ինչպիսին է այդ Մայր Հայաստանը այս պահին, ինչ դեմք ունի, ինչ տրամադրություն ունի, ինչ ապագա ունի, ապագայի մասին ինչ պատկերացում ունի, ունի թե չունի այդ ապագանի վերջո։ Ես ուզում եմ, որ դուք ձեզ նայեք որպես Մայր Հայաստան, որովհետև դուք հենց Մայր Հայաստանն եք, Հայաստանի հավաքական կերպարը, և տեսնեք ձեր մեջ, և տեսնեք դա արդյոք այն Հայաստանն է, որ դուք ուզում եք ունենալ այսօր։ Այդ Հայաստանի համար ուզենայիք, որ զոհված լիներ ձեր որդին, տեսնելով ինքները ձեզ, և արդյոք նրանք բոլորը, ովքեր վստահաբար հետևում են մեզ, արդյոք իրենք հիմա, որ նայում են, գոհ են, կաջալերում են, համարում են, որ այո, իրենց զոհողությունը, ի վերջո իրենք են կյանքը տվել, մենք շարունակում ենք ապրել, բայց արդյոք իրենք նայելով համարում են, որ իրենց զոհողությունը, իրենց կյանքի գինը այս պահին արդարացված է։ Այստեղ ուզում եմ շատ կարևոր նշել հետևյալը, մահը բոլորի համար առհասարակ դժվարությունը, շատ կարևոր է ինչպես ես արձագանքում այդ երևույթին։ Շատ մեծ կարևորություն ունի առհասարակ հավատը, ինչ եք դուք մտածում, ինչ եք մենք մտածում, մահից հետո ինչ եք պատկերացնում, եթե դուք պատկերացնում եք, որ կյանքը վերջացավ, ամեն ինչ ավարտվեց, ուրեմն արդարացված է նաև մեր հավաքական մոր կերպարի այս պահի գոյությունը, որովհետև դա նշանակում է չհավատալ երկնային կյանքին, դա նշանակում է չհավատալ առհասարակ Հայաստանի ապագային, արդեն տվել եք հայրենիքին ձեր ամենաթանկը, բայց դուք դեռ գործ ունեք անելու, ներողություն եմ խնդրում սրա համար, բայց դուք դեռ գործ ունեք անելու, դուք իրավունք չունեք ուղղակի նստել և սկսել, որովհետև դրանով դուք փակում եք մեր երկրի ճանապարհը, մեր երկրի ապագան։ Ձեզանից յուրաքանչյուրի որդին կամ ամուսինը չէ ուզենա տեսնել ձեզ սկսելիս, այսինքն պետք չի հիմա դուք որ ծիծաղեք, դրանով ձեր զոհված որդու հիշատակը կնսեմացնեք, այլ ուղիղ հակառակը, ձեր որդին կուզեր, որ դուք ծիծաղեք, ապրեք, որ իր զողողությունը, իր կյանքի գինը իմաստ ունենա, պետք չի կեղծ, անառողջ իրավիճակի մեջ ապրել, չթողնել ապրել ընտանիքի անդամներին, մյուս սերունդներին, հաջորդ սերունդների, երեխաներին, թոռներին, ամաչել ապրելուց, ի վերջո եթե դուք դա չանեք ձեր համար, որովհետև դա օրինակ ձեր որդու հիշատակի համար, ձեր համար, ձեր թոռնիկի համար, ձեր ապրող երեխայի համար, որը նույն տան մեջ ձեր հետ ապրում է, եթե դուք դա չեք անում իրենց համար, ձեր անձամբ ձեր համար, որովհետև համարում եք, որ դա կարող է էգոիզմ դիտվել, դուք պետք է, իմ խնդրանքն է, որ դուք օրինակ լինեք, դա անեք հայրենիքի համար, հայրենիքի համար այն իմաստով, որ դուք Հայաստանի, Մայր Հայաստանի կերպարն եք, և եթե մեր Մայր Հայաստանի կերպարը դուք լինեք այսքան թույլ, խոցված, և ձեր ողնաշարը հավերժ կորացած լինի,
Հավատացեք, Հայաստանը շանշ չունի, շանշ չունի մեր երկիրը. Եթե դուք ձեր ողնաշարը չուղեք, մեր երկրի ողնաշարը երբեք չի ուղղվի. Սա իմ մեծ աղուհին խնդրանքն է, էլի եմ ներողություն խնդրում, որ օրինակ հենց ձեր ուսերին եմ այսպիսի խնդրանք դնում, որովհետև դա ուժ է պահանջում, դա կամք է պահանջում, դա մեծ ուժ է պահանջում, բայց հենց դուք պիտի ապացուցեք, որ մենք կարող ենք ունենալ այդ մեծ ուժը, որովհետև հենց դուք եք կորցրել, հենց ձեր տղաներն են եղել ուժեղ. Հենց դուք պիտի դա ապացուցեք, դուք եթե այսօր ապացուցեցի բոլորը, քանի հոգի, մեր առաջի պատերազմի, բոլոր մայրերը, եթե որպես մայր Հայաստանի իրական կերպար, ողնաշարը իրենց ուղղեցին ու նայեցին դեպի ապագա, մեր երկիրը կունենա ապագա, այսօր ձեր վրա, այսպես ասեմ, կա պատմական առաքելություն, ձեր բոլորի վրա, եւ դա պետք է անել հանուն ձեր որդիների առաջին հերթին, հանուն նրանց տված կյանքի, պետք է ապրել հանուն նրանց, եթե մեծագույն հույս ունեմ, որ այս խոսքերս դուք ոչ միայն կիրականացնեք, այլև կփոխանցեք, եւ դա տեսանելի կդառնա, մեր երկրում, մեր գյուղերում, մեր քաղաքներում, ի վերջո Հայաստանը, մայր Հայաստանը իր ողնաշարը կուղղի, եւ մենք ունենանք այն երկիրը, որի համար ուղղակի պարբերաբար տարիներ շարունակ զոհում ենք մեր երեխեքին։ Մենք պետք է ի վերջո ունենանք այդ երկիրը, եւ եթե դուք չտանեք, չառաջնորդեք հայ ժողովրդին, որովհետև ամենամեծ իրավունքն եք դրա դուք, դա տեղի չի ունենա։ Ես էլի եմ ներողություն խնդրում ձեր ուսերին այսպիսի մեծ բեր դնելու համար, բայց մենք պարտավոր ենք դա անել հանուն նրանց, եւ շնորհակալություն։